Ասում են, կրթությունն ազատությունն է։ Կրթությունն է, որի շնորհիվ մենք դառնում ենք ավելի հասուն ու ավելի պատրաստ կյանքին։ Այս թողարկումը կրթության ու դրա ազատ ընտրության մասին է։ Գետաշենը Արմավիր մարզի Մեծամոր համայնքի սահմանամերձ գյուղերից է, որի բնակիչներն իրենց ամենօրյա աշխատանքով կենդանի են պահում գյուղի կյանքը։ Գետաշենի կենսագրությունը սկսվում է 1700-ական թվականներից։ Այստեղ ապրում են խոյից, սալմաստից և մուշից գաղթած հայերի սերունդները։ Արմավիրի մարզի Գետաշեն գյուղի մասին հիշատակվում է 1700-ական թվականների վերջից։ Իբրև գյուղ չի կարելի ասել, այդպես գյուղ ա եղել, ուղղակի մի տարածք ա եղել, որտեղ որ Արաքսի ձախափին բավականին բերի հողերի վրա որոշակի բրնձի են ժամանակ մշակություններ են արել, նաև տարբեր տեղերից եկել և մշակություն են արել, և ամենահիշարժանն այն է, որ այս տարածքում գետը շատ լայն է ու ծանծաղ։ Ժամանակին փոքր ճանապարհները անցել են նաև այս տարածքով, առևտրի ճանապարհները, և այդ առումով ոնց որ թե բարեհաջող նման առևտրի կամ հողագործության շնորհիվ կամաց-կամաց հիմնվել և դարձել է բնակավայր։ Գյուղը Գետաշենը անվանվել 1946 թվականին, իսկ անվանումը կապված էր հենց Արաքս գետի ջրարատ ու կենարար նշանակության հետ։ Գյուղի անունը կապ ունի գետի հետ, Արաքս գետի հետ, Մայր գետի հետ, որի խշշոցը Գառնան և Աշնան հորդարատ անձրևների ժամանակ գետի ձայնը կարելի է որսալ։ Գետաշենը սահմանամերձ գյուղ է և Արաքս գետին շատ մոտ է գտնվում։ Այստեղ ցավոք չկան շատ կրթական հաստատություններ, սակայն այդ փաստը չի խանգարել բնակիչներին սիրել գիտելիքն ու կրթությունը։ Ցավոք դե ֆակտո սահմանամերձ է դի յուրե ոչ, անկեղծ ասած չգիտեմ ինչու այդպես։ Գյուղը ունեցել է եկեղեցի ցավոք խորհրդային տարիների ընթացքում դա քանդվել է, կամ եղել է քանդած ընդհանրապես վերացվել է։ Առանձնապես գյուղում այդքան տեսարժան վայր, պատմազգագրական վայրեր չկա, բայց մենք ուրիշ բան ենք արել և մտածել։ Դպրոցում ունենք գավառագիտական կենտրոն, որտեղ որ հավաքել ենք ամբողջ գյուղի տարածքում կավե նմուշներ, 100-ից ավել կավե նմուշներ։ Գետաշենի միջնակարգ դպրոցն է, գյուղում գործող գիտելիքի, փորձի ու կրթության ամենաակտիվ կենտրոնը։ Այս դպրոցը գյուղում կատարում է միանգամից մի քանի հաստատության դեր, սովորեցնում է սիրել սովորելը, սիրել աշխատելն ու սիրել գյուղը։ Դպրոցը հիմնադրվել է 1980 թվականին, այն գյուղի միակ կրթական հաստատությունն է, հիմնովին նորոգվել է 2011 թվականին և աստիճանաբար դարձել ոչ միայն կրթական, այլև փորձարարական և գյուղատնտեսական կենտրոն։ Այս դպրոցը նաև անվանում են էկոդպրոց կամ ագրոդպրոց, որտեղ կրթություն է ստանում 266 աշակերտ, որոնց դասավանդում է 33 ուսուցիչ։ Նրանցից տարակարգ ունի մեկը, իսկ ամավոր ատեստավորվել է 7-ը։ Դպրոցը բացի հանրակրթական դասավանդումից ունի նաև տարատեսակ այլ գործառույթներ։ Երկու բան է դպրոցին շատ կարևոր կրթության համար պայմանները, և երկրորդը կրթության որակը։ Պայմանները ավելին են, քան կարելի էր ակնկալել, որովհետև գյուղական դպրոցում դրսից ինքը ագրոդպրոց կարելի է կոչել, ագրոէկոդպրոց, քանի աշակերտ կա դպրոցում, այդքան ծիրանեն ու ծառ կա, մոտարապես 2 հեկտար մշակող տարածք կա, ջերմատուն ունի դպրոցը, ավտոտրակտորային պարկ ունի, ավտոբուս ունի։ Դպրոցի մուտքի մոտ ցուցադրվում է հնագույն իրերի հավաքածու, որ հավաքվել է տարբեր վայրերից։ Դպրոցի շրջակայքում գտնվող տարատեսակ սափորներն ու կարասները վերականգնել են հենց դպրոցի աշակերտները, միջավայրը դարձնելով առանձնահատուկ։ Ներսից ինքը ավելի շատ եվրոպական չափ որոշիչներին մոտեցող դպրոց է, այն առումով, որ էլեկտրոնային գրատախտակ, համակարգիչներ, լաբորատորիաներ նոր վերազինված, արդիականացված, ինչի չէ նաև առանձնահատուկ ագրոլաբորատորիա։ Այո, ճիշտ լսեցիք, դպրոցում կա ագրոլաբորատորիա, որտեղ աշակերտները հենց իրենք են պատրաստում տարբեր տեսակի չրեր, մակարոն, ունեն նաև թեյի արտադրություն, զբաղվում են սնկաբուծությամբ, ջերմոցներում աճեցնում են բանջարեղեն, ինչպես նաև բույսեր, այդ թվում բանանի ծառեր։ Աշակերտների ստեղծած բարիկն օգտագործում են կամ ճաշարանում, որտեղ սնվում են, կամ վաճառում են, իսկ գումարն օգտագործում դպրոցի կարիքների համար։
Կմտածեք, թե ինչու է այս ամենը կազմակերպվում եւ ստեղծվում հենց դպրոցում, որի առաջնային նպատակը պետք է լինի հանրակրթությունը, բայց կրթության հետ մեկտեղ այստեղ նաեւ կյանքի հմտություններ են սովորեցնում։ Արդար եւ ազդիվ լինելու համար ասենք, որ դասանի մի մասը դպրոցում, ինչ էլ որ անում ենք, լավ չի սովորում, մեղմ ասած։ Այսինքն չունի զբաղվածություն։ Սա չի նշանակում, որ ինքը պետք է դասաprocess-ին չեմ մասնակցի։ Ասենք, թե չի կարողանում քնթիրը լուծի, եւ նրան որևէ բանի չներգրավելը, սա արդեն սխալ է, որտեւ այստեղ սոցիալական ու կրթության արդարությունը նաեւ խախտվում։ Այստեղ նաեւ մենք օգնում ենք նրա մասնագիտական կողմնորոշման բացահայտմանը։ Մենք բացահայտել ենք բավականին տաղանդավոր երեխաներ, նկարիչներ, գոբելենով զբաղվող ձեռքի աշխատանքով, փայտամշակման, մետաղամշակման աշխատանքներ կատարող, այսինքն բոլոր երեխաները դպրոցում անելիք ունեն։ Դպրոցն իր օրինակով ցույց է տալիս, որ կարելի է ստեղծել ու դասյարակել երեխային որպես իր երկրի, իր համայնքի մասին մտածող, հոգ տանող ու աշխատող մարդու։ Մենք որոշեցինք տարիներ առաջ, որ աղբը չոչնչացնել եւ օգտագործել, աղբի կառավարում անել։ Հորեր ունեցանք, աղբի հորեր։ Այդ հորերի մեջ ամբողջ դպրոցի շրջակայքի, ներսի աղբը, ճաշանի մնացորդները, ծառերի տերևները, մոլախոտերի մնացորդները, այս ամեն ինչը, անասունների գոմաղբը, այս ամեն ինչը գնում է բիոհումուսի հոր։ Հետո ջուրը լցում, հետո պոլիէթիլենային թաղանթով ծածկվում է, որպեսզի անաերոբ միջավայրում առաջացնենք բիոհումուս։ Եվ փաստորեն չենք վառում, չենք ոչնչացնում, չենք թափում հակառակը, երբեմն նաև յուղից ենք հավաքում որոշակի աղբ, իշքաներ որ զարմանալի է, փափուկ աղբի մասին ախոսքի, եւ բերում ենք մեր բիոհումուսի հոր։ Եվ այստեղ ստանում ենք օրգանիկ պարարտանյութ, հենց նույն ծառից ստացված, տերևից ստացված կամ օլախոտից ստացված պարարտանյութը էլի տալիս ենք ծառի նյութի շրջապտույտը ապահովելու նաև նկատառումով։ Ես ինքս որպես գյուղատնտես իմ աշակերտներին ճիշտ դետել եմ սովորացնում ծառերի ճիշտ մշակություն եւ հողի մշակության եւ սնեցման նորմաներ եւ հազար ու մի բան, հիվանդությունների վնասատուների դեմ պայքարը, եւ սրանով նա հմտանում է։ Եվ հմտանալով նաև այդ ցիվիլ յուղատեսության կամ ասենք նորարարական շատ-շատ բաներ, այն որ գյուղում դեռ կարծրացած է, այդ կարծուր տիպը կոտրվում է նաև աշակերտների միջոցով, եւ մարդիկ սկսում են ավելի լուրջ ձևով մոտենալ իրենց ընտեսություններին եւ մշակաբույսեր ստանալ։ Դպրոցն իր գործունեությամբ ամուրկապ է ստեղծում համայնքի հետ, ցույց տալով, որ այսօրվա աշակերտը, ստանալով որակյալ կրթություն, կարող է օգտակար լինել համայնքի զարգացմանը, փոխելով կարծրացած մոտեցումները։ Կապը շատ մեծ է համայնքի եւ դպրոցի։ Բնականաբար, այստեղ եւ համայնքը եւ դպրոցը շահում են ագրոդպրոցի գաղափարը, որն է, որ որքան հնարավոր է աշակերտը դպրոցը ավարտելուց հետո, կարևոր չի նա բուկ ընդունվի թե չընդունվի, մնա գյուղում եւ իր տնտեսությունը վարի։ Վարի խելացի, ավելի կիրտ, ավելի գրագետ եղանակով այն ինչով, որ սովորել է դպրոցում։ Եվ փաստորեն պատկերացրեք, որ մի փոքր մեր գյուղը տարբերում է մյուս գյուղերից, ավելի քիչ կողպած դռներ կան մեր գյուղում, ավելի քիչ արտագնա աշխատանքի գնացողներ կան, լավ հող են մշակում, շատերը լավ արդյունք են ունենում, եւ այստեղ ես նաեւ դպրոցի դերն եմ ուզում կարևորել այդ գործընթացում։ Դպրոցի ներսում գործում է նաեւ նախակրթարան, որն այժմ կատարում է նաեւ մանկապարտեզի գործառույթ, մինչև կկառուցվի նորը։ Այստեղ դպրոցական կյանքին նախապատրաստվում է 19 ամսը։ Դե նախակրթան 5 եւ ավել տարիքի երեխաներին են ընդունում։ Մենք մի փոքր փորձ արեցինք, ոնց որ թե ստացվեց նախակրթանի կրծեր խմբի պահով, բայց ամեն դեպքում դպրոցը այդ հնարավորությունը չունի, որպեսզի մանկապարտեզ ինքը ստեղծի փառք, ասով որ հիմա կառուցում է մոդուլային մանկապարտեզ։ Միրոպե աշկը կուզեմ։
ուսուցչի մասնագիտության եւ նրա կարեւորության մասին կխոսենք Գետաշենի միջնակարգ դպրոցի աշխարհագրության ուսուցչուհի Նելի Ջանիբեկյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Ջանիբեկյան, աշխարհագրությունը այն առարկաներից է դպրոցական եւ նաեւ այն գիտություններից է, որը շատ փորձարարական է եւ նաեւ աշխարհը ճանաչող։ Դուք ինչու որոշեցիք հենց ընտրել ուսուցչի մասնագիտությունը եւ մասնավորապես աշխարհագրություն։ Արդյոք աշխարհը ճանաչելու այդ ձգտումը ձեզ մեջ շատ է եղել։ Աշխարհագրությունը դա ինքնին աշխարհն է, կյանքն է, որտեղ մենք ապրում ենք եւ աշխարհի վերաբերյալ ունենալ գիտելիքներ, պրակտիկ գիտելիքներ ու կարողանալ ներդաշնակ ապրել աշխարհի հետ, դա տալիս է հենց աշխարհագրությունը որպես գիտություն։ Տիկին Ջանիբեկյան, քանի որ զանգը տվեց, դուք էլ դաս ունեք, չէ՞։ Կարելի է ներկալինել ձեր դասին։ Իհարկե, սրտանց հրավիրում եմ, սիրով կհյուրընկալեմ ձեզ։ Որ դասարանն է։ 11-րդ դասարանում է, հենց նախատեսել ենք այնպիսի թեմա, որ շատ արդի է եւ գլոբալ։ Սիրով կհյուրընկալենք ձեզ։ Մանկավարժական համալսարանի շրջանավարտ Նելի Ջանիբեկյանը աշխարհագրություն է դասավանդում Գետաշենի միջնակարգ դպրոցում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նստեք։ Ես Սուսինան եմ, ծանոթանանք։ Դեմ չեք, չէ՞, որ այսօր ձեր դասին ներկա լինեմ, որպես ձեր դասընկեր։ Ոչ։ Մի հարց եմ եւ նստեմ։ Ինկեր Ջանիբեկյան, ինչպեսի ուսուցիչ է։ Շատ լավ։ Հա։ Ուսուցիչը այն մարդն է, ով կրթում է խելացի պատանիներ ապա երկրի համար։ Իմ կյանքի օրինակ կարճ օրինակն է, թե ինչպեսին պետք է լինեմ ես ու իմ հետագա կյանքում ինչ գործունեություն պետք է ծավալեմ։ Ուսուցիչը այն մարդն է, որ սովորելը ու իր սովորածը պետք է սովորացնի նաեւ մեզ, որպեսզի մենք էլ իր սովորածածը կարողենք մեր երեխաներին սովորացնել։ Ուսուցիչն այն մարդն է, ով կարողանում է մեզ կրթել իր փորձով եւ պատրաստել մեր հետագա մեր կյանքի փորձությունների համար։ Ուսուցիչն ինձ համար այն մարդն է, որ կրթում եւ դաստիարակում է սաներին։ Ուսուցիչը մարդ է, ով մեզ պատրաստում է հետագա կյանքի համար։ Այսօրվա մեր դասը, սիրելի աշակերտներ, մի շատ արդի եւ գլոբալ հիմնախնդրի վերաբերյալ է։ Եվ այսօրվա մեր դասի ուղերձը հետեւյալն է։ Մարդիկ չեն ժառանգում այս աշխարհը իրենց ծնողներից, այլ միայն վարձակալում են այն իրենց երեխաներից։ Անանուն հեղինակ, կխնդրեմ մեկ կամ երկու հոգի ներկայացնեն, ոնց հասկացան այս միտքը։ Եթե ցանկացողներ կան, ձեռք բարձրացրեք եւ ասեք, ինչպես եք հասկանում այս միտքը։ Որ աշխարհը մեզ չի պատկանում, այլ մենք ուղղակի գալիս ենք աշխարհ, ծանոթանում իր հետ, փորձում ենք օգուտը տալ, ստանալ իրենց այն ամեն ինչ, ինչը կարող ենք ու գնալ։ Շատ լավ, շնորհակալ եմ, հիանալի պատասխան։ Կան մարդիկ էլ, որ ուզում են արտահայտվել։ Այո, իրականում նարեն շատ դիպուկ, ահա, Դուխիկ ջան, խնդրեմ։ Ինչպեսի երկրում կապրեն մեր երեխաները, կապված է մեզանից, թե մենք ինչպես կվերաբերվենք մեր բնության ու աշխարհին։ Շատ լավ։ Շնորհակալ եմ դիտարկումների համար եւ այո, յուրաքանչյուր մարդ պետք է հասկանա, որ աշխարհը իր ժառանգությունը չի, նա այն չի կարող տնօրինել իր ուզածով, այլ պետք է խնայողական վերաբերմունք ունենա աշխարհի նկատմամբ եւ բարեխղճորեն այն փոխանցի հաջորդ սերնդին։ Ինչեք։ Սիրունո։ Ոյ։ Սամեր բացեք դասարանը։ Ամրանը հիմնականում այստեղ են դասերանում, քանի որ դրսում ջերմաստիճանը շատ բարդ է, ու դասարաններում այդքան էլ հաճելի չի դասանելը, մենք գալիս ենք այստեղ համ մաքուրոթին, առանց շատ հաճելի դասեր։ Ունենք դիտատախտակ, կճուճներ, աստղադիտակ, աշխատում է։ Այո, բայց հիմա քանի որ գիշեր չի, այդքան էլ։ Հա, դա բնական է։ Այսօրվա մեր դասի վերջնարդյունքները։ Դրանք հետևյալներն են. Կանխատեսումներ անել կլիմայի փոփոխությունների ու նրա հետևանքների մասին, պաշտպանել սեփական տեսակետը որոշումներ կայացնելիս եւ տալ լուծումներ հիմնախնդիրների վերաբերյալ, ներկայացնել սեփական դպրոցական համայնքի նախաձեռնությունները, մտածել գլոբալ, գործել լոկալ խորագրի ներքո։ Ուսուցիչ դառնալը ձեզ մոտ մանկական երազանք է եղել։ Դա այն առաքելությունն է, կարծում եմ, որի համար ես աշխարհ եմ եկել։ Իսկապես շատ սիրում եմ իմ մասնագիտությունը, իմ աշակերտներին ու եթե նորից կանգնեի մասնագիտություն ընտրելու,
Շեմին նորից առանց մտածելու կընտրեմ աշխարհը, կընտրեի ուսուցչի մասնագիտությունը, որովհետև այն նվիրում է, այն մի նուրբ արվեստ է յուրաքանչյուր աշակերտի ներաշխարհը հասկանալու, թափանցելու ներաշխարհը։ Պետք է նշեք, կլիմայի փոփոխության հետ կապված մեկ պատճառ, ի՞նչ եք կարծում դուք, կլիմայի փոփոխության պատճառը որն է կամ որոնք են, ես ձեզ, բայց դուք մեկն եք նշում ձեր իմացածից, կխնդրեմ, որ ավելի հակիրճ լինի, մեկ բառ կամ բառակապակցություն։ Ահա, այստեղ օրինակ ընկերանին չդիմացավ, ժամանակից առաջ անցավ եւ նշեց անտառահատումը։ Եվ դուք եւս նշեք որևէ պատճառ։ Ինչ եք անելու, երեխեք ջան, սեղմում եք պլյուսի վրա։ Կբացվի այսպիսի մի էջ, դուք կգրեք ձեր անունը եւ կգրեք այն պատճառը, որ կարծում եք, որի հիման վրա կլիման փոփոխվում է, եւ կսեղմեք publish, այսինքն հրապարակել։ Ուսուցիչները շատ ժամանակակից մեթոդներ են կիրառում, որը ստիպում է երեխեքին անկախ նրանից իրենք այսօր պատրաստ են թե չէ, ընկղմվել դասաprocess-ի մեջ, ու հետո արդեն երբ որ իմանում ենք, որ կա ինչ որ հնարավորություն դպրոցին օգուտ տալու, ինչ որ բան անելու համար։ Անին նշել է անտառահատումը, Սուսինան, մեր սիրելի հյուր այսօրվա բնական ռեսուրսների օգտագործման վատ կառավարում, այո, Դուխիկը նշել է ջերմոցային գազերի արտանետումը, հրաշալի Շաքեն նշել է տրանսպորտը որպես ջերմոցային գազերի հիմնական աղբյուր, ճիշտ է։ Այնուհետև Էրիկը նշել է բնություն։ Էրիկ, որ, ահա, Էրիկ ջան, կխնդրեմ մտածես մեկնաբանություն, բնություն ասելով ինչ նկատի ունես, ինչպես է փոփոխում կլիման։ Արամեն նշել է աղտոտիչ գազեր, Ալվարդն ու Մարինեն նշել են բնական աղետները եւ տրանսպորտը, Սամվելը, Սամվելը ոչինչ չի նշել, Գորը եւս նշել է տրանսպորտը, Էրիկը տրանսպորտը, Մելինեն էլի ոչինչ չի նշել։ Շատ լավ, երեխեք ջան, շնորհակալ եմ բոլորիդ պատասխանների համար, իրականում բոլոր պատասխաններն էլ ճիշտ էին եւ ձեր նշած պատճառները պատճառ են հանդիսանում կլիմայի փոփոխության համար։ Համալսանում սովորելու տարիներին արդյոք այն ակնկալիքները, որ ունեիք մասնագիտության ու ձեր ապագայի հանդեպ, իրականացել են, թե մի փոքր փոփոխվել են։ Համալսանում սովորելու տարիներին նախ փորձում էի դառնալ լավ մասնագետ, շնորհիվ մեր մանկավարժական համալսանի պրոֆեսիոնալ դասախոսական կազմի, գերագույն տեսլականս ուսանողական տարիներին լավ մասնագետ դառնալն էր աշխարհագրության ոլորտում։ Հիմա առաջարկում եմ ձեզ դիտել մի տեսանյութ կլիմայի փոփոխման վերաբերյալ, մի շատ լավ տեսանյութ, խնդրում եմ ուշադիր լինեք, որ տեսանյութի հետ կապված ունենք քննարկում։ Լավ, ուշադիր ենք բոլորս։ Այո, շատ լավ։ Հեռախոսները հիմա դնենք մի կողմ բոլորս եւ դիտում ենք տեսանյութը։ Մենք այստեղ դպրոցն ենք նկարում։ Մեզ հետ էք քիրը։ Ոնց մեծ դուսաբուր ճաշարան ունեք։ Լավացնում են, լավ։ Այստեղ իրականացնում են մեր միջոցառումները։ Այսօր միջոցառում ունեք։ Այո։ Իրո շտակոն գործիքն է։ Այստեղ հավաքում են ամենաս ծառայության խալաթները, որ քիմիական միջոցի հետ ինչ որ շփումից ինչ որ ոչ մի վնաս չստանա։ Ունենք նյութեր, որոնք օգտագործում են, փորձեր են իրականացվում։ Ես ինչ մեծ լաբորատորիա ունեիք։ Ձեր հետ իրականացնում փորձեր բոլոր սարքավորումներով։ Ամեն դասին։ Ես նոխանձեցի իմ դպրոցական տարիներին, ես լաբորատորիաներ չկային։ Իսկ ես ֆիզիկա շատ եմ սիրում։ Դպրոցը այն վայրն է, որտեղ մենք առաջնային կրթություն ենք ստանում, կրթվում ենք, նաև դպրոցում են մեր ամբողջ կյանքի ընկերները։ Մարդկանց կրթելու համար իրենց երկրին ապագա մասնագետներ դարձնելու համար կրթօջախ։ Վայրը, որտեղ գալիս ենք սովորելու համար եւ պետք է մեր հետ ինչ-որ բան տանենք այստեղից։ Դպրոցը կրթօջախ է, որտեղ սովորում ենք, կրթվում ու ունենում բավարար գիտելիքներ կյանքի փորձություններին վակայելու համար։ Դպրոցն ինձ համար կրթօջախ է, որտեղ սաները կրթվում եւ դաստիարակվում են։ Վայր, որտեղ մարդիկ սովորում են եւ կիրառում են հետագա իրենց սովորածը։ Որտեղ եկածված լինելու դեպքում
նա կարող է դիմակայել ցանկացած մարտահրավերին։ Վերադառնանք Սահիկին, այդ տողատակու, ինչ ուղերձներ էին, որ հղվեցին ձեզ։ Խնդրում եմ, մի ոպե, մտածեք։ Այսօր լավ մասնագետ, լավ ուսուցիչը, ինչ հմտություններ ու կարողություններ պետք է ունենա։ Շարունակաբար ինքնակրթվելը պետք է լինի ուսուցչի այն առանցքային կետը, որի վրա ուզում է կառուցել իր աշխատանքային գործունեությունը։ Ես ինքս անընդհատ ինքնակրթվում եմ։ Կլիմայի փոփոխության այդ համատեքստում ուզում եմ խոսել նաև ՄԱԿ-ի «Վերափոխենք աշխարհը կայուն զարգացման օրակարգ 2030» ծրագրի վերաբերյալ, որտեղ ընդգրկված են 17 կայուն զարգացման նպատակներ։ Եվ այդ նպատակներից մեկը 13-րդը, 13-րդը հենց նվիրված է կլիմայի փոփոխությանը։ Երբ որ խոսում ենք կայուն զարգացման ռեսուրսների խնայողաբար օգտագործման մասին, դա չի նշանակում, որ մենք պետք է դադարենք օգտագործել այդ ռեսուրսները, ոչ, որովհետև տնտեսության անիվը կսկսի հետ պատտվել, բայց կարելի է խնայողաբար խնայողական վերաբերմունք դրսևորել բնության ու բնական ռեսուրսների նկատմամբ եւ այդպիսով խնայել արդյունավետ օգտագործել բնական ռեսուրսները։ Ինչ օնուշ հոտոգոլ։ Իսկ սա մեր չերի արտադրության սարքավորումն է։ Մենք հավաքել ենք մեզ անհրաժեշտ խոտաբույսերը՝ դաղց, ուրց, անգլիական անանուխ, կիտրոնի անանուխ, դրանք չորացրել ենք եւ պատրաստել ենք թեյեր, բացի թեյից պատրաստել ենք նաեւ թեյերի հավելումներ։ Մենք կատարում ենք փաթեթավորում, կատարում ենք մակնշում, որտեղ նշվում է թե տվյալ տոպրակում ինչ տեսակի թեյ է գտնվում, ու վերջներ թերը արդեն պատրաստ են, հիմնականում դրանք օգտագործում են ճաշարանում երեխաների համար, սակայն երբ որ ունենում ենք հյուր, հյուրասիրում ենք նրանց, դեռ չենք վաճառել։ Բույսերն էլ եք դուք խնամում։ Այո։ Այն հատվածը այնքան սիրուն է։ Էն է, փոքր մակարոնիկներ։ Ոչ, բարև մակարոն։ Այստեղ տեսնում ենք մեր food market-ը, այստեղ դրված են այն բոլոր product-ները, որոնք մենք ունենք մեր դպրոցում։ Թեյեր, չրեր, մակարոն, այնտեղ թեյ ու բիոհումուս։ Բոլոր փափուկ ակտիվացիաներն ու գնացորդներից եք։ Այո, մշակում եք ծառերը, խնամում եք այգիները։ Հետո հավաքում եք, հետո չորացնում եք, հետո այսպես փաթեթավորում եք։ Շուրջ 156 պետություններ ստորագրել են մի փաստաթղթի տակ, որով պարտավորվել են, որ կլիմայի տաքացումը պետք է զսպեն, լավ, որովհետև վերջին 130 տարվա ընթացքում թեկուզ մեկ աշճանով բարձրացել է, բայց դա կարող է հանգեցնել աղետալի հետևանքների։ Մյուս հիմնախնդիրներն են, նպատակներն են օվկիանոսի պաշտպանություն, երկրի էկոհամակարգերի պահպանություն, խաղաղություն, արդարություն եւ առողջ հաստատություններ, գործընկերություն նպատակների իրագործման համար, որովհետեւ սրանք այն գլոբալ հիմնախնդիրներն են, որ երեխեք ջան, մեկ երկրի ուժերից եւ շահերից վեր է այս նպատակներին հասնելը։ Այն շրջափուլում ենք, երբ որ առարկաները սկսում են փոփոխվել ու առարկաների հանդեպ մոտեցումները։ Աշխարհագրության առումով ի՞նչն է հիմա փոփոխվել եւ ի՞նչ դասավանդման մեթոդներով եք դուք աշխատում աշակերտների հետ։ Այսօր ուսուցիչներին տրված է ստեղծագործելու մեծ հնարավորություն եւ ակտիվ ուսուցիչները, բարեխիղճ ուսուցիչները կարծում եմ օգտվում են իրենց այդ հնարավորությունից, պլանավորելով նոր արար դասեր, որով խթանում են աշակերտի հետաքրքրությունը իրենց դասավանդած առարկայի նկատմամբ։ Հիմա գործնական աշխատանք են կատարելու, արդեն տեսնեմ ով ինչ գիտելիքների պաշար ամբարեց եւ ինչպես է դա արտահայտելու։ Դրա համար, որպեսզի լրացուցիչ նորից տեղաշարժ չլինի, դուք խմբերով նստած եք, բայց արթարության սկզբունքը պահելով, այստեղ կան որոշակի դերեր, որ խմբից մեկը թող մոտենա, վերցնի, սկսենք ձեզանից, եկեք։ Վերցնում եք, կարդում եք, ինչ է գրված ձեր սեղանի անվանակարգը, վերցնում ու նստում եք։ Ինչ է գրված։ Գետաշենի սովորողներ, խնդրեմ դրեք ձեր սեղանի վրա, խնդրեմ պտտեք, ահա տեսանելի լինի։ Հաջորդը, Շաքե ջան, եկեք։ Աշակերտներին աշխարհագրության մեջ ի՞նչն է ավելի շատ հետաքրքրում, ի՞նչ հարցեր են առաջանում իրենց մոտ։ Կլիմայի փոփոխությունների հետ կապված
երևույթներ, դրանց ազդեցությունը բնության ու մարդու վրա կամ հենց թեկուզ գյուղատնտեսական աշխատանքների կազմակերպում աշխարհագրական գործոններով պայմանավորված, մենք այստեղ դպրոցի բակում ունենք դպրոցական օթերևութաբանական կայան։ Դեղ ունենք օթերևութական սարք, որի միջոցով դպրոցը կարողանում է ստուգի գյուղի ու դպրոցի միջակայքում գտնվող օդի խոնավությունը, հարաբերական եւ օդի աղտոտվածության մակարդակը, խոնավության մակարդակը, ինչպես նաեւ մենք այդ ժամանակ ճնշումն ու խոնավությունը իրար հետ կարողանում ենք տարբերել ու ստանում ենք, թե տվյալ օրը ունենալու ենք անձրև, չենք ունենալու անձրև, ինչ եղանակ է սպասվում, ու հենց դրա շնորհիվ էլ մենք կարողանում ենք իրականացնել ճիշտ գյուղատնտեսություն։ Յուրաքանչյուր խումբ քննարկում ու կազմում է 4-5 գործողություններ, որոնք անհրաժեշտ են առաջին հերթին կլիմայի փոփոխության դեմ պայքարում ըստ իրենց մասնագիտության ու դերակատարման։ Օրինակ, գետաշենցի սովորողները ի՞նչ է կանում դուք ընդդեմ կլիմայի փոփոխության։ Մյուսները, համայնքի քաղաքացիները, ի՞նչ են անում կամ ի՞նչ պետք է անեն ընդդեմ կլիմայի փոփոխության։ Եվ այդպես շարունակ։ Ընկեր Ջանի Բեկյան, մինչև երեխաները գործնական աշխատանք են անում, կուզենայի ընդհանուր դասավանդման մեթոդներից խոսել։ Դասը սկսեցիք օրակարգով ներկայացնելով, հետո նաև այլ մասերի եք բաժանել դասը։ Ժամանակային դա ինչքանով է օգնում ուսուցչին կառավարել ամբողջ դասաprocess-ը։ Տեսեք, դա շատ կարևոր է դասի սկզբում, որպեսզի երեխաները իմանան ինչ են անելու և իրենց համար ժամանակային ամեն փուլի համար ինչ ժամանակ է սահմանված, դա սովորեցնում է նրանց կառավարել ժամանակը նախ եւ առաջ, որ շատ կարևոր ու ժամանակակից հմտություն է։ Սովորելու process-ում շատ կարևոր է ցանկացած 3 հարց, ինչ ենք սովորում, ինչու ենք սովորում եւ ինչպես ենք սովորում։ Եվ հարցերի պատասխանները արտահայտված էր սահիկում, երեխաները արդեն երբ որ մուտք գործեցին դասարան, նրանք գիտեին ինչ են տանելու այդ ժամից իրենց հետ։ Եվ դա բավականաչափ արդյունավետ է, ու նաև նմանօրինակ դասերը փորձեցուց է տալիս, որ հիշվող են։ Շատ աշխատանքային նյութեր եմ նաև նկատում, ձեզ հետ պատրաստել եք, ոնց եք ընտրում կոնկրետ դասի հետ կապված, ինչ նյութերով եւ ինչ մեթոդներով աշխատեք։ Մեթոդների ընտրությունը եւ դրանց կիրառումը շատ հարաբերական է։ Նույն մեթոդը կարող է մի դասարանում աշխատի, իսկ մի այլ դասարանում չաշխատի, դա շատ կախված է դասարանի կարիքներից։ Արդյոք նրանք կարողանում են համագործակցել, կարողանում են ժամանակը կառավարել, կարողանում են իրար հետ հաղորդակցվել եւ այլն։ Այն մեթոդները, որոնք կիրառում եք, դրանք կան որոշները, որոնք հենց դուք եք մտածում։ Ցանկացած մեթոդ պետք է տեղայնացման ենթարկես, եթե այդպես չանես, հնարավոր է գլոբալ տեղայնացնել։ Պետք է տեղայնացման ենթարկել, ադապտացնել, նորից հաշվի առնելով դասարանի կարիքները։ Շատ-շատ մեթոդներ կամ բազմազան անգամ կան հոգեբանական շատ մեթոդներ, որ մենք իրենց տեղայնացնում ենք, ադապտացնում ու դարձնում կրթական գործիք, ռեսուրս, մեթոդ աշակերտներին սովորեցնելու համար։ Կարծում եմ ժամանակն է, չէ՞, արդեն բոլորս։ Կարծում եմ, այո, ժամանակն է։ Ես այլևս ես չխնկարեմ, շնորհակալ եմ։ Ահա, ես էլ եմ շնորհակալ, Երեխեք ջան, ուր հասանք արդեն։ Ժամանակակից կրթությունը պահանջում է լինել ավելի ներառական ու ավելի գիտելիքահեն, բայց կրթության իրացման հիմքում նախ եւ առաջ հմտությունների ու կարողությունների ձեռբերումն է։ Կրթությունը դա այն բանն է, որ պետք է ամեն մարդ գոնե մի չափով ունենալ իր երկիրը ավելի զարգացնելու համար։ Կրթությունը այն ամեն ինչն է, ինչը ստանում ենք ողջ կյանքի ընթացքում ու փորձում ենք մեր կյանքի մեջ գործունեությունը ծավալել դրանով։ Ստանում ենք կրթություն, որպեսզի հետագայում կարողանանք աշխատել եւ կայանան այս կյանքում։ Կրթությունը գիտելիքն է, որը մենք ստանում ենք տարբեր ժամանակներում, տարբեր մարդկանցից։ Կրթությունը մեզ պետք է ողջ կյանքի ընթացքում, մարդ պետք է կրթված լինի ողջ կյանքի ընթացքում։ Յուրաքանչյուր ոք պետք է ունենա կրթություն հետագա կյանքում դժվարություններ հաղթահարելու համար։ Կրթությունը ոչինչ է, եթե այն չես կարող օգտագործել ի բարօրություն սեփական երկրի եւ սեփական համայնքի։ Մեր երեխաները գոնե մի գլուխ պետքա մեզանից բարձր լինեն, իսկ որպեսզի բարձր լինեն, պետքա ամենալուրջ ուշադրությամբ կրթությամբ զբաղվել, դաստիարակել մեր երկրի ապագա քաղաքացուն, ուժեղ քաղաքացուն, խելացի դաստիարակված քաղաքացուն, ով որ դժվարությունների առաջ չի կանգնի, ով որ չի հանձնվի, ով որ կսիրի իր երկիրը, իր հայրենիքը, իր գյուղը, իր հողը,
իր ծնողին եւ արդյունքում մենք ունենանք հզոր երկիր եւ արդյունքում մենք ունենանք այն ինչի մասին որ մեր պապերը մենք բոլորս երազում ենք եւ մտածում ենք Ուսուցչի աշխատանքն ամենակարևորներից է։ Զերուններին կրթելն ամենապատասխանատու եւ առաջնային մասնագիտություններից է։ Ուսուցիչների օրինակը մեզ համար հաջողության ուղենիշ է եւ նրանց աշխատանքը մեծարելը մեր պարտքն է։ Ուսուցիչ ասածը դա վեհ բան է։ Մարդ, որին որ դու ամբողջ կյանքում ձգտում ես նմանվել։ Հիրավի, ամենակարևոր մարդը դպրոցում, ամենակենթանի օրինակ աշակերտի համար հենց ինքը ուսուցիչն է։ Մեր հաջորդ հանդիպումը գուցե լինի հենց ձեր դպրոցում։ Կհանդիպենք։ Մերսի շատ, ճարքով անենք։ Հաջողություն։